Հիմա եկեք բոլորս միասին մեր ուշադրությունը դարձնենք Աստծո խոսքի վրա, որպեսզի եւս մի անգամ խորանալով ճշմարտության մեջ կարողանանք մեզ համար կարևոր բաներ գտնել այս կյանքի մեջ, առանձնապես երբ որ աշխարհը այնքան է տարածված մոլորությունով, շատ կան սխալ ուսմունքներ, շատ կան գաղափարներ, մտքեր, որոնց կարծես է Աստծո խոսքից են, բայց իրականում այդպես չի, ու մենք ուզում ենք, որպեսզի այն ճշմարտությունը, որն Աստվածանից է ունենանք ու կարողանանք այդ ճշմարտությունով առաջնորդվել, Սատանան միշտ իր գործը կատարում է, նա ոչ մի անգամ չի հանգստանա, քանի դեռ մենք այստեղ ենք գտնվում, քանի դեռ աշխարհը դեռ գոյություն ունի, քանի դեռ կան ցավոք սրտին անհավատություն, որոնց Սատանան ամեն ինչ անում է, որ այդ անհավատությունը ավելի տարածվի, նա անգել է բոլոր հավատացյալների հետևից, ինչպես գրված է, Պետրոս Արաքյալն է ասում, ինչպես ոռնացող արյուծ ման է գալի, որ ինչ որ մեկին կուլ տա, դուք բոլոր լավ գիտեք, որ այդ կուլ տալու մարդիկ մենք ենք, որոնք որ ժամանակին Իրանն էինք, հետո Աստված մեզ վերցրեց Սատանայից մեր համաձայնության համեմատ զորով չի արել ոչ մի բան, վերցրեց եւ այսօր Սատանայի նպատակն է, որպեսզի վերադարձնի մեզ այնտեղ, որտեղ որ մի ժամանակ կայինք, նա ոչ մի անգամ դեմ չի, իմ սիրելի բարեկամներ, քույրեր, եղբայրներ, որ մենք եկեղեցի գանք, որ մենք մի անգամ Աստծո խոսքը լսենք, կարդանք, մի անգամ Աստծո խոսքը լսենք, դեմ չի։ Նրա գլխավոր նպատակն է, որպեսզի մեզ շեղի ճշմարտությունից, որ մեր գիտեցածը, մեր գաղափարները, մտքերը ճիշտ աստվածաշնչային հիմք չունենա։ Դրա համար ամեն ինչ անում է, որ հավատացյալ մարդը մնալով հավատքի մեջ իր հավատքը ոչ թե կենդանի հավատք եղնի, այլ մեռած հավատք։ Այդպիսի մարդը ոչ մի անգամ հաջող չի կարող լինի Աստծո գործի մեջ, ինքը կարող է գնա, գա, լսի, կարդա, եսիմ էլ երկի, փառաբորի Աստծուն, աղոթքներ անի, բայց ամեն ինչ իզուր կեղնի, դրա համար մեր գլխավոր նպատակն է, իմ սիրելիներ, որպեսզի մենք հիմնված Աստծո խոսքի մեջ կարողանանք մաքսիմում ձգտենք Աստծո խոսքից գտնել այն, ինչ որ մեզ պետք է։ Ես գիտեմ, որ շատ անգամ եղել է իմ կյանքի մեջ էլ, ձեր կյանքի մեջ էլ, երբ որ մարդը լսում է, որ իր մոտիկ մարդը գալու է։ Ինչ որ միտեղ այնից հարազատ մարդը, որն որ փափագելի է մարդը, ուզում է այդ մարդը գա, լսում է, որ ինքը գալու է, ու ես համոզված եմ, որ եթե կամ մոտիկ կամ կարևոր մեկը, եւ ես համոզված եմ, որ մենք երբ որ լսում ենք այդ լուրը, պատրաստում ենք նրան դիմավորելու, նրանց, ովքեր որ պետք է գան, մեր փափագելի մարդկանց պատրաստում ենք դիմավորելու ու դրա համար ամեն ինչ անում ենք, որպեսզի վերջի վերջով, երբ որ նրանք գան, մենք ամոթով չմնանք։ Այսինքն պետք է եղած ժամանակ գնում ենք շուկա, այնտեղից բան ենք առնում, որ կարողանանք հյուրասիրել են մարդկանց, տեղ ենք պատրաստում, մի քիչ ավելի խորն ենք սկսում մաքրել տունը, որպեսզի մարդիկ որ գան տեսնան, որ ամեն ինչ նորմալ է, դա նորմալ բան է իհարկե, որովհետև երբ որ մարդը փափագելի է, այդ մարդուն դիմավորելու համար մարդը ամեն ինչ անում է, որպեսզի դիմավորի եւ մենք գիտենք, որ մենք շատ հարազատներ ունենք, որոնք որ կարող է հեռու են գտնվում, ու երբ որ իրանք լուր են տալի մեզի որ գալիս ենք, մենք ուրախանում ենք ու պատրաստում ենք։ Բայց ես համոզված եմ, որ մենք ունենք մի ամենագլխավոր հարազատը, որն նույնպես պետք է շուտով գա։ Ու մենք սպասում ենք նրան, ոչ պակաս, ավելին կարող եմ ասել, եթե դու ճշմարիտ քրիստոնյա ես, դու շատ ավելի բարձր, ավելի լավ, ավելի փափագելի ես սպասում նրան, երբ պետք է նա գա, որպեսզի մեզ տանի հավիտենական կյանքը։ Հովանու ավետարանի ներողություն, Հովանու թղթի մեջ է, առաջի Հովանու երկրորդ գլխի 28-29 համարը այսպիսի խոսքեր է գրված։ Ընտրում եմ ուշադիր լսեցեք, 1 Иоанна, 2 глава, 28-29 стихи։ Եվ հիմա, որդյակներ, կացեք նրանում, որ երբ որ նա կհայտնվի, շատի լսեցեք, համարձակություն ունենանք եւ չամաչենք նրանից, նրա գալուստի ժամանակումը։
Եթե գիտենք որ նա արդար է, կիմանանք թե ամեն ով որ արդարություն է անում, նրանից է ծնված։ Գիտեք, երբ որ մենք ելի միա վերադառնանք մեր հարազատների, մեր կարևոր մարդկանց գալու մասին, երբ որ մենք լսում ենք նրանց գալը, երբ որ իրանք ասում են որ այս օրը, այս ժամին մենք կգանք, մենք գիտենալով նրանց գալու ժամանակը, իհարկե ամեն մարդ երբ որ մի բան ասում է, իր մեջ ոչ մի անգամ, մեր մեջ ոչ մի անգամ իլյուզիա չկա, որ մարդը կարող է հենց ասեց, այս րոպեին կգամ, այս րոպեին կգա։ Մենք ապրում ենք այնպիսի ժամանակում, որ մեքենաները շատ են, խցաններ, պրոբկեքը, որ գիտեք, չէ, մարդը կարող է ասի, այս ժամին եմ գալի, մի քիչ ուշ կգա, բայց մենք գիտենք, որ կգա նա անպայման այն ժամին, երբ որ ինքը ասեց, օրինակի համար ասեց, երեկոյան կգամ, երեկոյան կգա։ Մի ժամ առաջ թե հետ ուրիշ բան է, եւ մենք ամեն գործերը մի կողմը դնելով, ճիշտ է թե չէ, մենք սկսում ենք պատրաստվել ու սպասել նրա գալուստին։ Դա նորմալ բան է, բայց պատկերացրեք մի այսպիսի բան, երբ որ այդ անձնավորությունը, որին մենք սպասում ենք, ինքը ոչ թե ասի, որ այս ժամանակ եմ գալու, այլ ասի, որ ես կամ շուտով պետք է գամ, կամ էլ մի քանի օրից հետո։ Այս արդեն անորոշություն կա, չէ՞, որովհետև մենք երբ որ գիտենք ժամն ու րոպեները, մենք կարող ենք ամեն գործ մի կողմ դնել ու պատրաստված սպասել նրանց գալուն։ Բայց երբ որ անորոշ է մարդու գալը, մենք չենք կարող ամեն գործերը միտեղ դնել ու օրերով սպասել, երբ պետք է ինքը գա։ Մենք պետք է շարունակենք մեր կյանքը, մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի ինչ էլ մենք անում ենք մեր առօրյայի մեջ, կատարենք, աշխատանքն է, տան գործերն է, դասի գործերն է, ինչ էլ կա այդ բանը, բայց մեր կենտրոնը էլի շարունակում է մնալ այն մարդու գալը։ Մենք ուշադրություն ենք դարձնում ու ամեն անգամ հեռախոսի զանգն ենք սպասում, կամ թե չէ ինչ որ լուր ենք սպասում, որ էսա այն մարդը ինձի կասի, որ չնայած որ անորոշ է իր գալու ժամանակը, բայց կասի որ ահա ես արդեն գալիս եմ։ Այնպես էլ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալը։ Մենք բոլորս էլ լավ գիտենք, այսօր ցավոք սրտին այնքան մարգարեություններ ա եղել, արդեն ոնց որ ասում են հոգնել են մարդիկ, այնքան մարգարեություն ա եղել, երբ որ մեկը դուրս եկավ ու ասել է, Աստված ինձի ասեց, որ այս օրը, այս ժամին, այս թվին պետք է Քրիստոսը գա։ Այդքան մարգարեության մեջ ոչ մի մարգարեություն չի եղել, պարզ է, որտեղ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ասեց, ձեր գործը չի ժամերու ժամանակ։ Ես պետք է գամ, բայց երբ կգամ, ես եմ որոշում, երբ որ կգա ժամանակի լռումը, когда придет полнота времени։ Երբ որ առաջի գալուսի ժամանակ Պողոս Ավակյալը Գաղատացոց թղթի մեջ գրում էր, ասում է, երբ որ եկավ ժամանակի լռումը։ Ուրիշ ձևով ասեմ, երբ որ ժամանակը լրացավ, Աստծո որոշած ժամանակը լրացավ, Աստված ուղարկեց իր որդուն։ Այն ժամանակ, երբ որ երկրորդ գալուստի ժամանակ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ժամանակը լրանա, անպայման Տերը կգա, բայց քանի որ մենք չգիտենք երբ պետք է գա, այն բոլոր մարգարեությունները մեզ համար ոչ մի նշանակություն չունի, քանի որ Տիրոջ խոսքը մեզ պարզ ասում է, որ միջև անգամ հրեշտակները երկնքում չգիտեն, թե երբ պետք է ես գամ, մեր գլխավոր նպատակը մեր ամեն օրվա մեր կյանքի գործողությունը մենք չենք դադարում ապրելու, մենք չենք դադարում աշխատելու, մենք չենք դադարում տունը ճաշեպելու կամ ուրիշ շատ բաները, բայց միևնույն ժամանակ մեր գլխավոր նպատակը կենտրոնը Տիրոջ գալու սպասողությունն է։ Այդ Տերը կգա, այսօր կգա, եկուց կգա, մի տարի հետո, 100 տարի հետո կապ չունի։ Մեր գլխավոր կենտրոնը Տերն է։ Ինչ էլ անենք միշտ սպասողական վիճակի մեջ ենք։ Ոնց որ մեր հարազատներին ենք սպասում։ Տերը մեր բոլոր հարազատներից շատ ավելի հարազատ է։ Սպասում ենք եւ աշխատում ենք Տիրոջ գործի մեջ։ Տիրոջ գործի մեջ մեր առօրյա կյանքի մեջ է։ Նայեք Մատթեոս 24-րդ գլխի 42-44 համարներում մեր Տեր Հիսուս Քրիստոսը երբ որ քարոզում էր, մարդկանց պարզ բացատրեց, թե ինչ է իրականում նրա նպատակը եւ ինչ պետք է անենք մենք, որ կարողանանք ճիշտ վիճակի մեջ գտնվել։ Ուրեմն Մատթեոս 24 глава 43-44 стихի։ Արթուն կացեք, որ չգիտեք, թե որ ժամում ձեր Տերը կգա, բայց այս իմացեք, որ եթե տան Տերը գիտենար, թե որ պահում կգար գողը,
արտուն կենար եւ թող չեր տա որ իր տունը ծակեն սրա համար դուք էլ պատրաստ կացեք որ այն ժամին որ դուք չեք կարծում մարդի որդին կգա ոնց որ գողը Տերը զարմանալի ձևով իրան համեմատում է գողի հետ ոչ թե դրա համար որ ինքը գող է այլ որովհետեւ գողը միշտ գալիս է անսպասելի եւ այն ժամանակ է գալի երբ որ մարդիկ չեն սպասում երբ որ մարդիկ պատրաստ չեն կամ քնած են կամ ինչ որ մի ուրիշ տեղ են գնացել գողը գալիս է եւ այդ մարդու տունը ծակում է այնպես էլ Տիրոջ գալը պետք է լինի բայց գիտեք ամենակարևորը ինչ է Տերը բացատրում է որ ինքը կգա անպայման 100% կգա ոչ մի անգամ մենք կասկած չունենք որ Տերը կգա որովհետև հենց առաջի գալուստը մեզ ապացուցում է որ Աստված ինչ որ ասեց իր խոսքը կկատարի բայց միևնույն ժամանակ մենք այսօր կարող ենք մենք ամեն մեկս մեր վիճակից նայելով կարող ենք համոզված ասել որ ինչ էլ անում ենք այս կյանքի մեջ ինչ գործել անում ենք աշխատում ենք տունը գործ ենք անում դուսը ինչ որ մի բան ենք անում շուկա ենք գնում թե ուրիշ որևէ մի բան մեր գլխավոր կենտրոնը Տերն է ու նրա սпасելու վիճակը Մենք շարունակում ենք ճշմարիտ աստվածապաշտության մասին խոսալը, մենք շատ են քանի քարոզներ ենք խոսացել, ու էլի կա շատ քարոզներ, ճշմարիտ աստվածապաշտությունը истинное благочестие, ռուսերեն ասում են, ճշմարիտ աստվածապաշտության կարևոր գաղափարներից մեկը նրանում է կայանում, որ յուրաքանչյուր ճշմարիտ աստվածապաշտ ինքը սպասողական վիճակի մեջ է գտնում։ Էլ եմ ասում, մենք չենք դադարում կյանքով ապրելը։ Մենք չենք դադարում մեր առօրյան անելը, որովհետև մենք ֆիզիկական մարդիկ ենք, կարիք ունենք ուտելու, խմելու, հագնելու եւ ուրիշ շատ բաներ ու ոչ մի բան, որնոր մենք կարիք ունենք, ինքը իրան չի գալի։ Մենք պետք է վաստակենք, մենք պետք է ամեն ինչ անենք ու բացի դրանից, որ մենք ունենք մեր առօրյան, որտեղ որ մեր ֆիզիկական մարմնի մասին հոգս ենք անում, մենք նաեւ ունենք մեր հոգևոր գործողությունը, որ Աստված մեզ բացելով իր անձնավորությունը, մեզ հնարավորություն տվեց, որ մենք ծառայենք Տիրոջը, ամեն մեկը իր տեղը, եւ այդ ծառայությունը, ինչքան էլ որ մեր կյանքի մեջ է ծառայությունը կա, ես բոլորիս համար ասում եմ, որ ոչ մի մարդ Տիրոջը ծառայելով ստիպված կամ վախեցնելով կամ բանով չի ծառայում։ Բոլորս ինքներս մեզ վրա վերցեցինք այդ ծառայությունը կամավոր ու այդ կամավոր ծառայությունը կատարում ենք։ Ով որտեղ որ ծառայում է, ինչպիսի գործել որ անում է։ Բայց կարևորը գիտեք ոչ թե նա է որ մենք ծառայում ենք թե չէ։ Քիչ առաջ եղբայրն էլ հիշեցրեց, կարևորը նա է թե մեր միջի վիճակը, ինչ վիճակի մեջ ենք գտնվում մենք ու ինչպիսի ծառայենք մենք Աստծո առաջ։ Չէ որ եթե ես ձեզ խաբեմ, ես ասեմ որ ես ծառայում եմ Աստծուն ու ծառայում եմ անկեղծ, առանց որևէ մի շահի, առանց որևէ մի շահացանկությանը, ես ծառայում եմ Աստծուն, բայց իրականում իմ մեջ ինչ է կատարում, դուք չգիտեք, չէ, ոչ մեկը Աստված չեք, որպեսզի դուք գիտենաք թե ես ինչ փափագներ ունեմ Աստծուն ծառայելու ժամանակ, բայց Աստված խոմ գիտե այդ բանը եւ այսօր կարող է պատահի մարդը հաջողվի իր կեղծավորության մեջ, չէ որ մենք գիտենք որ աստվածապաշտությունը ոչ միայն ճշմարտություն, այլ կեղծ աստվածապաշտություն է գոյություն ունի, որտեղ որ մարդիկ էլի իրանց ծառայողների տեղ են դնում, էլի իրանց վկայություն են տալի որ ես ծառայում եմ Աստծուն, բայց իրականում այդ ծառայությունը կեղծ է ու այդ ծառայությունը ոչ թե մարդկանց օգտի համար է, ոչ թե Աստծուն փառքի համար է, այլ իր փառքի համար, իր օգտի համար։ Ամեն մեկս պետք է մտածենք դրա մասին, որովհետև նայեք այս շարունակությունը ինչ է մեզ ներկայացնում մեր Տեր Հիսուս Քրիստոս այդ նույն Մատթեոս 24-րդ գլխի 45-47 համարները։ Ցեք ինչ է ասում։ Матфея 24 глава 45-47 стихи։ Ուրեմն ով է այն հավատարիմ ու իմաստուն ծառան, որ Տերը նրան իր ծառաների վրա դրավ, որ նրանց կերակուր տա ժամանակին։ Ուշադի լսեցեք, երանի այն ծառային, որ նրա Տերը երբ որ գա, նրան այնպես անելիս գտնե։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, որ նրան իր ամեն ունեցվածի վրա կդնի։ Այսինքն,
Եթե ես այս ծառային նման Աստծո դրված գործի մեջ ճիշտ վիճակի մեջ եմ գտնվում, վերջի վերջով վարձքս բարձր կերնի։ Հասկանալի է, չէ՞, որ Աստված տեսնելով իմ անկեղծությունը, Աստված տեսնելով իմ փափագը, որ իմ փափագը ոչ թե իմ փառքն է, այլ Աստծո փառքն է, ոչ թե իմ օգուտն է, ֆիզիկական օգուտն է, այլ հոգևոր օգուտն է, որն որ թե իմը, թե ձերը, թե ումին որ ես գնում եմ, վկայում եմ, վկայեմ Հիսուսի մասին, Հիսուսի փրկության մասին, այս ամեն ինչը Աստված գիտե ու մեզ հիշեցնում է, որ Երանի այն ծառային, որն որ իր գործը կատարում է, սпасելով մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որ երբ որ նա կգա, այդ ծառան կունենա իր վարձքը, մեծ բանի վրա կդնի։ Բայց նայեք, մեկ ուրիշ բան կա, որն որ նույնպես սпасելու հետ է կախված, բայց գիտեք, մի անգամ եղնում է, որ մարդիկ երբ որ տեսնում են, որ ինչ որ մեկը ուշանում է, կամ չի հաջողում նրա գալը, ոնց որ ասում են, երես առած երեխի նման սկսում է ինչ որ բաներ անել, որն որ ընդունելի չի հավատացյալ մարդու համար։ Նայեք, նորից միտեղ էլի կարդամ այս շարունակությունը, Մատթեոսի 24-րդ գլխի 48-51 համարները։ Матфея 24 глава 48-51 стихи։ Անտում եմ ուշադիր լսեցեք։ Բայց եթե այն չար ծառան, տեսեք, էլի նույն ծառա խոսքն է, բայց այստեղ որ արդեն ածականը մեկ ուրիշ է, այնտեղ բարի է, այստեղ չար է, բայց եթե այն չար ծառան իր սրտում ասե, իմ Տերը գալու ուշացնում է, եւ սկսե իր ծառայեկիցներին ծեծել, հարբեցողների հետ ուտել եւ խմել, այն ժամանակ Տերը մի օր կգա, որ նա չի սպասում, եւ մի ժամ, որ նա չգիտե, եւ նրա վերջը մեջիցը կտրե եւ նրա բաժինը կեղծավորնի հետ կդնե, այնտեղ կդնի լաց եւ ատամների կրճտելու։ Հետաքրքիր է, որ Տերը երբ որ ներկայացնում է երկու կողմի ծառաներին, մեկին անվանելով բարի, մյուսին չար, երկուսին է ասում է, որ իրանք ծառաներ են։ Աստծո ծառայողներ են, բայց մեկը ծառայում է Աստծո փառքի համար, մեկը ծառայում է իր որովայնի համար։ Ուտել, խմել, հարբեցողների հետ հարբել, ու եթե ինչ որ մեկը դժգոհում է, ծեծել ու տեղը նստեցնել։ Հիմա մենք իրար չենք ծեծում, չենք ծեծի, իհարկե պարզ է, ոչոքին չի կարող ծեծել, ոչեք թույլ տան, բայց կյանքը, որն որ մարդը ապրում է իր համար, ես իմ կյանքս ունեմ, ես եմ որոշում ինչ պետք է անեմ, ես կուզեմ ասենց կանեմ, կուզեմ անենց կանեմ, ես իմ գործս կատարում եմ, գալիս եմ եկեղեցի, իմ բաժին գործը կատարում, ես ծառայում եմ, մնացածը ում ինչ գործն է, հասկանալի է, որ դա իմ կյանքն է, ու ես կարող եմ ինչ ուզում եմ անել։ Տերը ժողովող գրքի մեջ, եթե հիշում եք վերջումը, դիմելով երիտասարդներին ասեց, երիտասարդներ, ապրեք ձեր կյանքը, կերեք, խմեք, ինչ ուզում եք արեք, բայց հիշեք, որ ժամանակ կգա, որ դուք պետք է իմ առաջ կանգնեք։ Տերը ոչ մի անգամ ոչ մեկին ստիպված ոչինչ չի անում։ Նա ձերքը չի բռնում, զորով չի քաշում, զորով չի բերում, բայց զգուշացնում է, որ կգա ժամանակ, երբ որ դու կհանդիպես ինձ հետ միասին։ Ու ես արդեն այն ժամանակ քեզ կասեմ, դու բարի թե չար ծառա ես։ Սպասողություն, նորից եմ ասում, ասել գրված է, էլի Տերը պետք է գա նրա համար, բայց ինչ կեղնի նա օր չար ծառա է կոչվում, սա շատ կարևոր է, իմ սիրելիներ, Տերը չի ուշանա, նա անպայման իր ժամանակին կգա, որն է Տիրոջ ժամանակը, մենք չգիտենք, բայց ամեն օր սպասողական վիճակի մեջ գտնվելով, ես կարող եմ ուղղակի ասեմ, դե ես գիտեմ, որ Տերը կգա, բայց քանի որ մի անգամ Պետրոս Արաքյալն է ասում է, ոմանք ասում են, ուր է Տիրոջ գալու խոստումները։ Էй ժամանակից 2000 տարի է Տերը ասում է, կգամ։ Հիշում եք Պողոս Արաքյալը Թեսաղոնիկեցի թղթի մեջ է։ Ինքը որպես կենթանի, ֆիզիկապես կենթանի մարդ, ինքը ներկայացնում է այսպես։ Երբ որ Տերը կգա իր եկեղեցին տանելու, դե սկզբից մեռելները հարություն կանեն, ովքեր որ մեռած են Քրիստոսի մեջ ննջածները։ Հետո ասում է, մենք, Պողոսը իրանել է վկայություն տալի, մենք որ կենթանի ենք, Տիրոջ հետ միասին կհափշտակվենք երկինք եւ այնտեղ հավիտյանս նրա հետ միասին կլինենք։
Ուր է Պողոսը։ 2000 տարի առաջ նա արդեն չկա։ Նա արդեն էլ մեռելների մեջ է գտնում, բայց այն ժամանակ ինքը համոզված էր, որ Տիրոջ գալը մոտիկ է։ Անցավ 2000 տարի։ Մենք հիմա այսօր 2000 տարի հետո ապրող մարդիկս էլի նույն վիճակի մեջ են գտնում։ Էլի մտածում ենք Տերը պետք է գա, սպասողական վիճակի մեջ են գտնում։ Բայց իմ սիրելիներ, որ կարգավիճակի մեջ են գտնում, բարի թե չար ծառաների կարգավիճակում։ Սա շատ կարևոր է, որպեսզի մենք գիտենանք ու դրա համար երբ որ մենք մտածում ենք ինչ անենք, որ հանգարց մենք չար ծառաների կարգավիճակի մեջ չլինենք, չէ որ մարդ ենք, մարմին ունենք, մարմինը շատ անգամ մեզ հրում է դեպի այնտեղ, որտեղ որ մենք չենք ուզում գնալ, մեր հոգիներին հակառակ բաներ է անում, գաղատացուց թղթի մեջ գրված է, որ մարմին ու հոգին իր այդ պատերազմում են, ու այս բանի մեջ ոնց անենք, որ մենք չար ծառայի կարգավիճակի մեջ չլինենք։ Հովհաննես Առաքյալը այս առաջի Հովհաննու 2-րդ գլխի 28 համարում մեզ հիշեցնում է։ Եվ հիմա 1 Иоанна 2 глава 28 стих, часть 28 стиха, եւ հիմա որդիներ կացեք նրանում։ Եթե ուզում եմ ես, որպեսի չար ծառայի կարգավիճակի մեջ չնեմ, եթե ուզում եմ Տիրոջից լսել այն երանելի խոսքերը, որ Տերը երբ որ կգա կասի բարի ծառա, իմ գլխավոր նպատակը սիրելիներ, որ ես կարողանամ մնամ նրա մեջ։ Նրա մեջ մնամ ու կարողանամ հաստատ մնալ նրա մեջ։ Ընդհանրապես մարդը ինքը իրայից այդպեսի մի արարած է, որ շատ անգամ երբ որ ինքը ապրում է այս կյանքի մեջ, մենք ծանրակշռված առօրյա ունենք այս կյանքի մեջ։ Մենք այնց հարթ վիճակի մեջ չենք, որ մտածում ենք, որ ամեն ինչ տեղն է, մնում է որ մեր փոքր գործերը անենք ու ամեն ինչ ու սպասենք Տիրոջ գալ։ Այդպես չի։ Շատ անգամ դժվարություններ ա եղնում մեր մեջ, որտեղից ինչ ճարենք, որտեղից ոնց անենք, որպեսզի կարողանանք մեր առօրյան այնպես դասավորել, որ մեր երեխաները, մեր թոռները, մենք ինքներս սոված չեղնենք, մերկ չեղնենք, ծածկ ունենանք գլխիներս, զմերա գալիս, տաքություն եղնի, ամարա գալի, ինչ որ մի ձևով կարողանանք, ոնց որ մենք հիշեցինք այստեղ, որ ոմանք կան, որ գնում են հանգստանալու, ինչի չէ, ինչի Աստված արգելել է մեզի հանգստանալու։ Գնանք հանգստանանք, այդ դրա ամեն ինչի համար գումար է պետք։ Մեր առօրյան ծանրաբերված է։ Բայց միևնույն ժամանակ այդ ծանրաբերված առօրյան մեզ պետք է չարդարացնի մեր անտարբերությունը հոգևոր գործողության մեջ։ Էլի նորից եմ ասում, ապրելով այս ֆիզիկական կյանքի մեջ, ունենալով այս դժվար առօրյան, գործելով այս կյանքի մեջ, աշխատելով ինչ որ մի տեղից, ինչ որ մի բան, մեր կենտրոնը պետք է լինի Տերը։ Եթե Տերը մեր կենտրոնը չի, եթե նա մի անգամ հիշելու միջոց է մեզ համար, օրինակ շաբաթը մի անգամ, երբ որ գալիս ենք այստեղ, կամ առավոտը, երբ որ վեկանում ենք, հիշում ենք, որ Տերը մեզ կենդանի արթնացրեց, գիշերը, երբ որ պարկում ենք քնելու, հիշում ենք, որ Աստված ամբողջ օրը մեզի անցկացնելու հնարավորություն տվեց, կամ ուտելու ժամանակ հիշում ենք, որ Տերն է տվել այս բոլորը։ Մնացած ժամանակը Տերը շատ անգամ մեր կենտրոնը չի եղնում, որովհետև նորից եմ ասում, մեր զբաղվածությունը այնքան ծանր է, որ մենք մտածում ենք, որտեղից ինչ ոնց։ Բայց դա ճշմարիտ հավատացյալի վիճակը չի, որովհետև երբ որ Տերը կարող է գա մի տեղը, որ չի սպասում, գրված է, չի սպասում, եւ այդ անսպասելիությունը կարող է շատ մարդկանց վատ վիճակի մեջ գցի։ Դրա համար նայեք Եփեսացոց թղթի մեջ ինչ է ասում Պողոս Առաքյալը մեզ խորհուրդ տալով, որպեսզի մենք կարողանանք մտածենք դրա մասին, Եփեսացոց 4 գլխի 22-23 համարները։ Այն ներողություն, 22-24 համարները։ Եփեսյանам 4 глава 22-24 стихи։ Որ ձեզանից դուրս հանեք առաջի գնացքի պես եղող հին մարդը, ուշադիր լսեցեք, որ խաբեբայության ցանկությունով ապականված է։ Եվ ձեր մտքի հոգովը նորոգվեցեք եւ նոր մարդին հագնեք, որ Աստծո պատկերի պես ստեղծված է, ճշմարտության, արդարությունով եւ սրբությունով։ Ես նորից եմ ուզում կրկնել, ինձ էլ ու ձեզ էլ չի կարող պատահի մարդը, հին մարդը իր հինի վրա հագնի նոր մարդուն ու ինքը նոր մարդ դառնա։ Դա հնարավոր չի։ Մենք կարող է պատահի
մեր պատկերացումով, չէ՞ որ շատ անգամ մեր հիմքը ինչ է, ապաշխարել եմ, մկրտվել եմ, երկար տարիներ եկեղեցի եմ հաճախում։ Այդ հիմքը շատ խախուտ հիմք է, ժողովուրդ։ Եթե մեր կյանքի մեջ չի կատարվի այս Պողոս Արաքյալի ասած խոսքերը, հին մարդը հանել, դեն գցել, շատ անգամ ասում են թաղել, չնայած մի քիչ գրեիք հնչում, բայց ինչի՞ չէ, հին մարդը դեն գցել ու նոր մարդ հագնել։ Հին մարդու մեջ կա հատկություններ, որոնց այսեղ Պողոս Արաքյալը ներկայացնում է ինչպես խաբեբայություն ու ուրիշ շատ բաներ, որոնց եթե մարդը պատկերացրեք հին շորի վրա, ասենք աշխատել եք, քրտնել եք, հոտ ա գալի ձեզ վրա, այդ հին շորը թողել եք ձեզ վրա, հագնում եք նոր հարթուկած, լվացած շորը։ Այդքանի կապ արժի այդ նոր շորը, եթե այդ հինից պետք է էլի նորից շարունակի այդ հոտը գալ։ Դրա համար հինը դենա գցում, նորն է հագնում, որպեսզի մարդը կարողանա իր կյանքը փոխելով նորոգման process-ի մեջ լինի։ Այդ ժամանակ մարդը կարող է կենտրոնը դարձնել Քրիստոսին ու նրա գալը, նա կարող է սпасել ամեն անգամ, սпасել ինչ հանգամանքի մեջ էլ լինի, սпасել, որպեսզի երբ որ Տերը գա, ինչպես Հովհաննես Արաքյալը ասում է, մենք ամոթով չմնանք։ Նայեք երկրորդ Կորինթացոց 5-րդ գլուխ 17 համարը ինչ է ասում Պողոս Արաքյալը։ 2 Коринфянам 5 глава 17 стих։ Ուրեմն եթե մեկը Քրիստոսումն է, նայեք ոնց է ինքը ներկայացնում Քրիստոսում եղած մարդուն։ Նոր ստեղծված է, հները անցան, ամեն բան նոր եղավ։ Հները արդեն անցել են, նոր է եղել ու մենք հասկանում ենք, որ հին կարգավիճակը որտեղ նույնպես կա աստվածապաշտություն, դա սխալ վիճակ է։ Հիշում եք, չէ՞, մենք առաջ ապրում ենք, էլի Աստված ենք պաշտում, էլի ասում ենք, որ մեռնեմ Աստծո զորությանը, փառք Աստծո, աղոթքներ ենք անում, ոչ ամեն անգամ, բայց մի անգամ, բայց այդ աստվածապաշտությունը կեղծ էր։ Մենք այդ աստվածապաշտությունով երկինք չենք կարողանում։ Այսօր մենք պետք է մտածենք, թե ինչպես անենք, որ հաճո լինենք մեր Տիրոջը, ինչպես անենք, որ պատրաստ լինենք, երբ որ Տերը կգա, նրան հանդիպենք ու նրա հետ միասին հավիտյանս լինենք։ Կողոսացուց թղթի մեջ է, տեսեք ինչ է ասում։ Ես նորից եմ ասում, երբ որ մենք վկայում ենք մեր սպասողական վիճակի մասին, բայց մենք չենք համապատասխանում Աստծո խոսքին, Աստծո խոսքի վրա հիմնված չենք, Աստծո խոսքը մեր մեջ չի բնակվում, մյուս անգամ, երբ որ մենք խոսանք այս գաղափարների մասին, ես էլի եմ ուզում մի անգամ էլ ավելի խորանալով այս ճշմարտության մեջ, առաջի Հովհաննու 2-րդ գլխի, մի քիչ ավելի խորից սկսենք, որտեղ որ Աստված, որը մեզ ներկայացնում է իր խոսքի մեջ մնալը, ամեն ձևով այս կյանքի մեջ Աստծուն հետևելը եւ սպասողական վիճակի մեջ գտնվելը։ Եթե մենք խոսքի մեջ չենք մնում, իմ սիրելիներ, եթե Աստծո հետևից չենք գնում, մեր սպասողությունը ոչ մի նշանակություն չունի։ Հա ինչքան մեզ սպասի։ Մեկը Տերը կգա ու քեզ կանվանի չար ծառա, տեսեք Կողոսացոց 3-րդ գլխի 8-9 համարը ինչպես է ներկայացնում մեզ, Կոլոսյանам 3 глава 8-9 стихи։ Բայց հիմա դուք էլ դեն կդրեք այն ամենը, նայեք հին մարդու հատկությունները, բարկությունը, սրտմտությունը, չարությունը, հայհոյությունը, ամոթալի խոսքերը ձեր բերանից, սուտ մի խոսեք իրար հետ, հանեցեք հին մարդը իր գործերով։ Հետո այնտեղ գրված է նոր մարդ հագեք, բայց հանեցեք, գիտեք, շատ անգամ նորից եմ ասում, երբ որ մարդը չի հանում իր հին մարդը, երբ որ այն բնավորությունը, որն ուներ, շարունակում է մնալ, ես հիշում եմ մեր քույրերի, քանի անգամ եմ ասել, երևի դուք էլ կհիշեք, մեր քույրերից մեկը, որն հիմա չկա էլ, հույսով եմ որ երկնքում մեզի սպասում է, երբ պետք է գա, մենք հանդիպենք իր հետ միասին, բայց ինքը ուներ այսպեսի մի բան, ասում է, ես նեղացկոտ մարդ եմ, զգուշ եղեք ինձ հետ խոսալու ժամանակ։ Մի աղտ, հիվանդություն, որն փոխանակ դեն նետել, մարդը իրան այդ աղտը ընդունելով որպես նորմալ վիճակ, ինքը մարդկանց հետ խոսում է ասելով, ես նեղացկոտ մարդ եմ, կարող է պատահի նեղացկոտ է իր,
Բայց երբ որ Քրիստոսին ընդունեցիր, երբ որ նոր մարդ դարար, երբ որ հին մարդդ հանեցիր, եթե հանել ես, ինչի չհանեցիր այդ վատ հատկությունը նույնպես։ Չէ որ Աստված չի ընդունում այդպիսի վիճակ։ Իսկ դու ասում ես, դու փոխանակ ասես ով մարդիկ, աղոտ կարեք ինձ համար, որ ես այս աղտիցը ազատվեմ, դու պարտենում ես, ասում ես, որ ես նեղացկոտ մարդ եմ։ Առաջի Հովանու 2-րդ գլուխ 28 համարի 2-րդ մասը, նայեք ինչ է ասում։ 1 Иоанна 2 глава 2 часть 28 стиха։ Եվ որ երբ որ նա կհայտնվի, համարձակություն ունենանք եւ չամաչենք նրանից նրա գալուստի ժամանակ։ Գիտեք ինչքան մարդիկ կեղնեն որ կամաչեն Քրիստոսի գալուս։ Դա ինչ է նշանակում ամաչել։ Այն որ երբ որ Քրիստոսը կգա իր եկեղեցուն տանելու, հնարավոր է որ մեզանից ոմանք դուրս մնան։ Մենք այսօր ինչի ենք այս բանը ասում։ Մենք ինչի ենք զգուշացնում մեկս մեկից։ Ինչի ենք ասում որ մենք պետք է հինը հանենք, նորը հակնենք եւ սպասողական վիճակի մեջ գտնենք։ Որ երբ որ Տերը կգա, իմ սիրելիներ, մեզանից ոչ մեկը դուրս չմնա։ Տարիների ընթացքում մեր պատերազմը, չարի դեմ պատերազմը, շատ բաներից հետ կենալը, ուրիշ բաներին գործելը, որն որ շատ անգամ ծաղրանքի, մարդկանց քմծիծաղի բանի դիմացը, այդ ամեն ինչը լինելով մեր կյանքի մեջ, Տերը հանգարց չասի մեզի, որ դու ով ես, ես քեզ երբեք չեմ ճանաչի։ Այլ կարողանանք մենք միշտ հասկանալ այս կյանքի մեջ, որ այո, մենք ինչքան էլ ուզում ենք ջանք անենք, միևնույն է 100% չեն կարող դառնալ։ Բայց Հովհաննեսը գիտեք մեզ մի հատ հետաքրքիր մխիթարություն է տալիս, որն որ մենք 5 շաբթի օրը հենց այդ Հովհաննեսի թուղթն ենք ուսումնասիրում ու հիմա սկսելու ենք արդեն այս համարից, այս համարները ուսումնասիրել։ Տեսեք, առաջի Հովհաննու 3-րդ գլխի 2-րդ համարը ինչ է ասում։ 1 Иоанна 3 глава 2 стих։ Սիրելիներ, հիմա Աստծո որդի ենք եւ տակավին հայտնված չէ թե ինչ պիտի լինենք, բայց գիտենք թե երբ որ նա կհայտնվի, նրա նման կլինենք, որովհետև կտեսնենք նրան ինչպես որ է։ Հովհաննես Առաքյալ ջան, ասենց ասենք էլի, դու խոմ գիտես Քրիստոսը ինչ ձևի է։ Հիմա ինչ ես ասում մեզի։ Դու խոմ տեսել ես հարություն առած Քրիստոսին։ Բայց ասում է, չէ, այն ինչ որ տեսել եմ, դա ուրիշ է, բայց երբ որ ինքը կհայտնվի, մենք հենց այնպիսին կլինենք, ինչպիսին որ իրան կտեսնան։ Բայց քանի որ մենք դեռ այնպիսին չենք, քանի որ մենք այս կյանքի մեջ անկատարյալ մարդիկ ենք, որոնք որ պատերազմում ենք մեղքի դեմ, որոնք որ ուզում ենք որպեսզի մաքուր լինենք, երբ որ Տերը կգա։ Իմ սիրելիներ, եթե չհանեցինք մեր հին մարդը ու չհականք նոր մարդը, մենք պարտված մարդիկ ենք։ Ինչքան ուզում ես արի եկեղեցի, ինչքան ուզում ես ծառայություններ արա, ինչքան ուզում ես ինչ որ մի բան արա, ես նորից ուզում եմ մի տեղ կարդալ ձեզ համար, որ նոր 1000 ու 1000 անգամ կարդացել ենք մենք։ Առաջի բանը Մատթեոսի 7-րդ գլխի 21-23 համարները։ Շատ եմ խնդրում ու շատ լսեցեք, որովհետև ես համոզված եմ, որ բոլորդ է շատ լավ գիտեք այդ համարը, մենք շատ ենք այստեղից կարդացել, մի անգամ էլ ասելով մենք նորից եւ նորից վերապրում ենք այն կարևոր գաղափարները, որն որ մեզ հնարավորություն է տալի զգուշություն ունենալ, զգուշանալ, չլինել այնպիսին, որ հետո Տիրոջից չլսենք չար եւ անպիտան ծառա։ Մատթեոս 7-րդ գլուխ 21-23 համարները։ Մատվեյ 7 глава 21 и 23 стихи։ Ոչ թե ամեն ինձ Տեր ասողը կմտնի երկնքի արքայություն, այլ նա, ով էլ իմ հոր կամքն է կատարում, որ երկնքում է։ Շատերը կասեն ինձ այն օրը. Տեր, չէ որ քո անունով մարգարեացանք եւ քո անունով դևեր հանեցինք եւ քո անունով շատ զորություններ գործեցինք։ Եվ ես այն ժամանակ պարզ կասեմ նրանց, թե երբեք ձեզ չեմ ճանաչել։ Ինձանից դեն գնացեք, ով անօրություն գործողներ։ Կարծես թե ծառա, կարծես թե գործեր քո անունով, Տեր, բայց ես քեզ չեմ ճանաչում։ Գիտեք, նորից եմ ասում, շատ բաներ կա մեր կյանքի մեջ, որ մենք ապրելով այս կյանքի մեջ, այո, ես համոզված եմ, մեր եկեղեցում այնքան են խոսացել սպասելու մասին, որ այսօր ոչ ոք անտեղյակ չի, հա, Քրիստոսը պետք է գա,
Երևի գալու, չէ, համոզված գիտենք որ Տերը կգա, ու համոզված գիտենք որ նրա գալը գողի նման կեղնի, առա անսպասելի, շատ մարդիկ ընդհանրապես այն վիճակի մեջ կլինեն, որ կընկնեն չար ծառայի կարգավիճակի մեջ։ Դրա համար նայենք մեր կյանքի մեջը, իմ սիրելիներ, մեր կյանքը նայենք, ինչ ենք անում մեզ, մեզանից ավելի լավ ոչ ոք չի ճանաչում մեզի։ Միջև անգամ այն կողակիցները, որոնք մեզ հետ տարիներ ու տասնյակ տարիներ անցկացրել են, էլի չեն ճանաչում այնպես։ Մենք ինքներս շատ լավ գիտենք մենք ինչ ենք մեզանից ներկայացնում։ Կարող է արտաքնապես ամեն ձևով ցույց տանք, որ ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ հարթ է եւ մենք ճիշտ Աստծո ծառաներ ենք։ Ներսը ինչ է կատարում։ Մենք անես մի հատ երանելի Չակետների մեջ եմ ասում երանելի, որովհետև դա չի կարող երանելի եղնի, բայց երանելի ինչումն է, որ մեզ խրատի համագրված, որ ժամանակին հրեաների մեջ կային մարդիկ, որոնք որ կոչվում էին այս կյանքի մեջ հոգևոր էլիտա, ամենաբարձր մակարդակի մարդիկ, որոնք որ ապրում են այս կյանքի մեջ ու կոչվում էին ուսուցիչներ, կոչվում էին մարդիկ, որոնք որ սովորեցնում էին ճշմարտությունը։ Բայց հիշում եք, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը եկավ, 7 անգամ ոչ թե այն մարդկանց, որոնք որ մեղքի մեջ էին գտնվում, պոռնիկներ, մաքսավորներ, ուրիշ շատ մարդիկ, չէ, վայ ձեզ փարիսեցիներ, դպիրներ եւ օրինականներ։ Նրանք ովքեր որ պետք է երանելության մեջ ելին, որոնց պետք է Աստված գովար, նրանց ասում էր վայ ձեզ։ Այսօր մենք լրիվ տարբերվում ենք աշխարհային մարդկանցից։ Մենք ճշմարտության մեջ ենք, իմ սիրելիներ։ Ճշմարիտ խոսքը մեր մեջը բնակվում է, հույսով եմ որ բնակվում է, բայց երբ որ Տերը կգա ու կտեսնա մեզի, ինչ կասի մեր հասցեին։ Կասի բարի եւ հավատարիմ ծառա, թե չար եւ անպիտան ծառա։ Սա մենք ենք որոշում, մեր կյանքն է որոշում, մենք գիտենք մեր մեջը ինչ է կատարում։ Դրա համար սпасելով մեր Տեր Հիսուս Քրիստոսին մաքսիմում ձգտենք նոր վարդու կարգավիճակի մեջ լինել։ Տեսեք, ելի մի անգամ կարդանք այն Մատթեոսի թղթի մեջ գրված է, Մատթեոսի 24:46։ Երանի այն ծառային, որ նրա Տերը երբ որ գա, նրան այնպես գտնելիս տեսնի։ Գտնի։ Երանի են ծառային, որն երբ որ Տերը կգա, չէ որ մենք չգիտենք երբ կգա։ Մենք կարող ենք այն ծառայի նման ուտել, խմել, հարբեցողների հետ հարբենալ, պետք եղած ժամանակ ինչ որ մեկին ծեծել, եթե շատ երկար լեզու դուրս բերի, բայց երանի այն ծառային, որն երբ որ Տերը կգա, իր որոշած գործողության մեջ մնա։ Ես իմ տեղը, դուք ձեր տեղը։ Ամեն մեկը իր տեղը։ Ոչ թե եկեղեցին երեց ունի, սարկավակ ունի, եկեղեցին ունի ծառայողներ, թող նրանք մտածեն, իսկ ես գրաղ նստած ինձ համար ապրում եմ, էլի։ Եթե դու այդպես ես ապրում, ապրի, բայց գիտեցի, որ Տիրոջ գալը քեզ համար անսպասելի կեղնի ու դու դուրսը կարող ես մնալ։ Տերը ոչ մի անգամ իր եկեղեցում քահանաներ եւ հաճախորդներ չի ստեղծել այդ ձևի բան։ Էսի աշխարհային համակարգն է, որտեղ որ կա քահանա եւ հաճախորդներ։ Ես священники, ես прихожане։ Այդ Աստծո խոսքի մեջ այդպիսի գաղափար գոյություն չունի։ Բոլորս էլ քահանաներ ենք։ Բոլորս էլ ծառայողներ ենք։ Բոլորիս համար է Տերը մեռել է ու բոլորս էլ պետք է Տիրոջ մահը գնահատենք, իմ սիրելիներ։ Հավասարապես կարող է պատահի իմ ծառայությունը մի քիչ տարբեր է, կարող է այն վրա ավելի շատ պատասխանատվություն է դրած, բայց բոլորս էլ պատասխանատու ենք։ Ու երբ որ Տերը դրել է այս եկեղեցու մեջ, մեզի այստեղ, ուրիշին ուրիշ տեղ, ահա այստեղ մեր Գևորգ եղբայրն է, այնտեղ Սաբաթլոյի եկեղեցին, մեր քույրերն են, որոնք որ տարբեր երկրներում են գտնվում, իրանց եկեղեցիների մեջ, իրանք ծառայում են այն եկեղեցիների մեջ։ Տերը մեզի իզուր տեղը չի դրել այստեղ, որպեսզի միասին կարողանանք պատերազմենք չարի դեմ։ Չարը չի կարող հաղթել միասնությունը։ Չարը կարող է հաղթել այն ժամանակ, երբ որ ես իմ համար, դու քեզ համար, նա իր համար։ Արեք մտածենք ինչ ենք անում մենք։ Չէ որ ծառայությունը շատ կարևոր է, այստեղ գրված է Երանի այն ծառային, մտածենք ում էլի կարող ենք
Հիսուսի մասին վկայություն տալ։ Ում չենք տվել, կարողանանք վկայություն տալ։ Պատմել Քրիստոսի մասին, նրա փրկության մասին։ Ում մենք նեղացրել ու դեռ չենք հաշտվել։ Երեք մենք այդ Շամշուդա գյուղում էլ խոսում ենք դրա մասին։ Քրիստոնեության կարևոր գաղափարներից մեկը խաղաղություն ամենքի հետ, հաշտվել ամենքի հետ։ Ում հետ դեռ հաշտված չենք, որ կարող ենք նա հետ հաշտվել, բայց ձգձգում ենք, բայց ասում ենք դեռ չէ, դեռ չեմ ուզում նրան ընդհանրապես աչքով աչք տեսնալ։ Եթե Տերը կամենա, ես ժամանակին մի քիչ փափկեմ, մի քիչ ուրիշ ձևի աչքով նայեմ, բայց այսօր դեռ ես պատրաստ չեմ այդ մարդու հետ հաշտվել։ Այդ ճիշտ վիճակ չի իմ սիրելիներ, դա չար ծառայի կարգավիճակը։ Ում հետ ունեմ խնդիր ու այդ խնդիրը իմ կողմից լուծված չի։ Ես նորից եմ ասում, ես կարող եմ գնամ մարդու հետ հաշտություն անելու, բայց այն մարդը ասի չէ։ Ես չեմ ուզում քեզ հետ հաշտություն ունենալ։ Պարզ է, դու արդեն պատասխանատվություն չունես, որտեղ գրված է ձեր հնարավորության տակ հնարավորությունով ամենքի հետ խաղաղության մեջ եղեք։ Եթե իմ հնարավորությունից վեր է, ես չեմ կարող ոչինչ անել։ Բայց երբ որ ես ունեմ հնարավորություն քայլ կատարելու, չեմ կատարում, լսեք ինչ է ասում մեր Տեր Հիսուս Քրիստոսը Մատթեոսի 5-րդ գլուխ 23-24 համարում։ Մատվեյ 5 глава 23 и 24 стихи։ Արդ եթե սեղանի վրա մատուցանես քո ընծան, եւ այնտեղ հիշես, որ քո եղբայրը քեզ դեմ մի բան ունի, թող այնտեղ քո ընծան, սեղանի առաջին, եւ գնա առաջ հաշտվիր քո եղբոր հետ, եւ հետո եկ եւ ընծատ մատուցացրու։ Թող այդ ընծան ասում ότι ընդունելի չի եղնի։ Եթե ինչ որ մեկը քո դեմ բան ունի, ժողովուրդ, որպես քրիստոնյա, որպես ճշմարիտ հավատացյալ, որպես Քրիստոսին սպասող, ես պետք է գիտենամ, որ եթե ինչ որ մեկի հետ խնդիր ունեմ, ու այդ խնդիրը լուծելի է իմ կողմից, ես պետք է քայլ կատարեմ։ Անում ենք թե չէ, շատ անգամ չի եղնում, չէ, մենք մտածում ենք, որ ոնց անեմ, այս մարդը այնց բան արեց ինձի, կներեք այս խոսքի վրա, ուղղակի հոգուս մեջ թքեց, պլյունալ դուշու։ Ու մենք չենք կարող հաղթահարել, բայց Տերը ասում է թող քո ընծան։ Մի ընծա, ես չեմ ընդունի այդ ընծան, մինչև դու ինձ չգնաս քո եղբոր հետ չհաշտվես։ Եթե մենք մեր Տիրոջ հետ ինչ որ խնդիրներ ունենք, հարաբերության մեջ, չէ որ մարդիկ կան որ Աստծո հետ էլ ունեն վատ հարաբերություն։ Մենք պետք է մաքսիմում ձգտենք այդ հարաբերությունը նորմալացնել, որ երբ որ Տերը կգա, ինքը ուրախությամբ ինձ ու քեզ ասի, եկ եւ ժառանգի իմ արքայություն, որ քեզ համար պատրաստել եմ։ Եվ ոչ թե ասի, ես քեզ չեմ ճանաչի երբեք։ Շատ կարևոր բաներ, գիտեք որ մենք մտածելու բան ունենք այս կյանքի մեջ, սпасելով։ Հին մարդը չի կարող այդ բանը մտածել։ Նրա մեջ չկա այդ ունակությունը, հին մարդու մեջ որ մտածի ոնց անի որ սրբության եւ մաքրության մեջ ապրի։ Հին մարդը ինքը իր բնության համեմատ պետք է կեղտի մեջ լինի։ Իսկ դա նորմալ բան չի հավատացյալ մարդու համար եւ այսօր կարող է պատահի հաջողություն ունենալ մարդը ինչ կա որ ապրում եմ էլի ինձ համար ոչ ոքի խաթրին չեմ կապնում ոչ ոքին չեմ խփում չեմ սպանում գողություն չեմ անում պոռնկություն չեմ անում այս չեմ անում այն չեմ անում ու ապրում է իր համար չմտածելով որ Տերը պետք է գա եւ Տերը մեզանից ամեն մեկից պահանջներ ունի սիրելիներ ես երբ որ եկել եմ Տիրոջ մոտ ինձ ոչ ոք զորով չի բերել Էլի եմ ասում, երեք մենք երբ որ նստած ենք 16 հոգի մարդիկ էին, իրանցից գյուղի մարդիկ, ու ես առանձին ասեցի, ձեզ ով է ստիպել որ ստեղ գաք, ով ձեզ վախեցրեց, ով ձեզ սպառնաց, դուք ձեր ժողովուրդը զարմացան թե սա ինչ է խոսում, մենք մեր ոտով ենք եկել, ոչ ոք մեզ չի արել, այն չալիկները ձերքին տնքալով գալիս են, որտեղ գյուղի են, քարուքանտը ճանապարհներով, մենակ գան ասում են ես Սպասում եմ, երբ պետք է շաբաթը գա, որ գամ նստեմ եւ լսեմ Աստծո խոսքը։ Տկար են, շատ բաներ չեն հասկանում, բայց ինչի են սպասում։ Փլավ են բաժանում այնտեղ։ Ոչ մի բան։ Միայն Աստծո խոսքը։ Եվ մարդիկ ունեն այդ ցանկությունը։ Եվ երբ որ Տերը կգա, Տերը կնայի մարդու սիրտը, նրա առած գործողությունները չի նայի, նրա ասած խոսքերը չի նայի, սիրտը կնայի ու սրտի համեմատ կամ կասի,
բարի եւ հավատարիմ ծառա, կամ կասի չար եւ անպիտան ծառա։ Վերջում ուզում եմ մի տեղ էլի կարդալ, անցյալ կիրակի օրը մենք կարդացինք, էլի եմ մի անգամ ուզում կարդալ, որպեսզի մենք գիտենանք, որ մեր կյանքի մեջ Տերը մեզ կանչել է, ժողովուրդ։ Մենք ինքներս մեզանով ոչինչ չէինք կարող անել, որովհետև ինչպես Պողոս Արաքյալը ասում է, մենք մեռած էինք մեր հանցանքների մեջ, մեռած էինք։ Մեռած մարդը կարող է ման գալ, չէ, բայց Աստված արթնացրեց մեզի ու մեզ հնարավորություն տվեց, որ մենք ընտրություն անենք Տիրոջ առաջ, կամ Տերը կամ չարը, կամ բարին կամ չարը։ Ու նայեք ինչ է ասում առաջի Թեսաղոնիկեցի 5-րդ գլուխ 9-ից 11 համարը։ Ես նորից եմ ասում, մենք դա կարդացինք անցյալ կիրակի օրը, երևի էլի կկարդանք, որպեսզի տպավորվի մեր մեջ։ Первое Фессалоникийцам 5 глава 9-11 стихи։ Որովհետև Աստված մեզ չդրավ բարկության համար, այլ փրկության ստանալու համար, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով, որ մեզ համար մեռավ, ուշադիր լսեցեք, որ թե արթուն լինենք եւ թե քնենք ֆիզիկապես, նրա հետ մեկտեղ ապրենք։ Սրա համար իրար մխիթարեցեք եւ իրար շինություն տվեք, ինչպես անում եք ել։ Հասկանում եք, չէ՞։ Ասում է Աստված մեզի բարկության համար չի դրել։ Այսօր շատ մարդիկ ասում են, այսպեսի հիմարություն են ասում, ես էդի կարող եմ վկայություն տալ, ասում է Աստված մեկին նախասահմանել է փրկության համար, մյուսներին նախասահմանել է կորուստի համար։ Սիրող Աստված որոշել է, որ սա պետք է գնա դժոխք, սա պետք է գնա դրախտ։ Ու որոշել է այն մարդը, ինչ ուզում է անի, կներեք ինձ, սալտոներ էլ անի, թռնի վերև, ընկնի ներքև, մեկը դժոխք է գնալու։ Էդի Աստծո գործ է, Աստված միթե կարող է ինչ-որ մեկին դժոխք դասան։ Մենք բոլորս էլ դժոխք ենք գնում, գիտեք։ Մենք բոլորս էլ արժանի ենք հավիտենական կորուստի, բայց մեր Տեր Հիսուս Քրիստոսի զոհը մեզ հնարավորություն տվեց, որ մենք մեր կամքը ներկայացնենք, Աստծո առաջ ասենք, Տեր, ես չեմ ուզում դժոխք գնալ։ Ես ուզում եմ փրկվել, բայց ինքս ինձ չեմ կարող փրկել։ Դու ես փրկիչը, ու ես ընդունում եմ քեզ որպես իմ անձնական փրկիչ։ Ոչ թե ընդհանուր փրկիչ, այլ իմ անձնական փրկիչ։ Փրկիր ինձի հավիտենական կորուստից։ Եվ Տերը առանց որևէ մի արարքելու, առանց որևէ մի հիշելու, թե ինչ եմ արել ես անցյալում, ինքը կասի, այսօրև ինձ հետ դրախտում կլինես։ Ինչպես ավազակին ասեց։ Բայց մենք մի քիչ ավելի լավն ենք ավազակից։ Մենք մի քիչ ավելի բարձր մակարդակի վրա ենք գտնվում։ Մենք մարդ չենք սպանել, գողություն չենք արել, այսին կեղտոտ գործեր չենք արել, շատ այդպիսի ինչպես երևի ավազակն է արել։ Բայց Աստված կասի, այսօրև ինձ հետ դրախտում կլինես։ Ու դրա համար երբ որ մենք այսօր ապրում ենք այս կյանքի մեջ, մենք համոզված ենք, որ քանի դեռ Քրիստոս մեր մեջն է, քանի դեռ նա բնակվում է մեր մեջ, ինչպես Հովհաննես Արաքյալը ասում է, ով որ որդին ունի, նա կյանք ունի, չի ունենա չէ, ունի, ով որ որդի չունի, նա կյանք չունի։ Հիմի հարց եմ տալիս, ունես թե չէ դու որդի քո մեջ։ Եթե ունես, ուրեմն դու կյանք ունես ու պատերազմի այդ կյանքի համար, որպեսզի չխլեն քեզանից այդ կյանքը, որպեսզի դու հին մարդ մնալով կորուստի չգնաս, այլ կարողանաս նոր մարդ լինես, ես սպասես նրան, ով էլ որ շուտով պետք է գա ու մեզ բոլորիս տանի այնտեղ, որտեղ որ երանելություն է, որտեղ որ ուրախություն ու երջանկություն է, որտեղ որ սեր է, որտեղ չկա մահ, ցավ, վիշտ եւ ուրիշ շատ բաներ, ինչ որ այս կյանքում մենք վերապրում ենք։ Տերը բոլորիս օրհնի, թող միշտ փառավորվի հիմա եւ հավիտյանս հավիտինից։ Ամին։